Coronavirus în Italia շատ arăcă տարածվում, մեկ օրում մահվան դեպքերի թիվն ավելացել է 23%-ով, հասել 1016-ի. Երեք ուշ երեկոյան Չինաստանից 9 մասնագետ է ժամանել Իտալիա, օգնելու պայքարել կորոնավիրուսի դեմ։ Չինացիները իրենց հետ տարել են անհրաժեշտ բժշկական և պաշտպանական նյութեր, ընդհանուր 30 տոննա։ Թիմում ընդգրկված են համալսարանական դասախոսներ, բժիշկներ և հետազոտողներ։ Նրանք գալիս են Չինաստանից և իրենց հետազոտական փորձը բերում, ինչը մեզ համար չափազանց կարևոր է։ Կորոնավիրուսի պատճառով Իտալիայում մահացել է նաև երկրի ամենահայտնի բժիշկներից մեկը՝ Ռոբերտո Ստելլան։ Նա երեք շաբթի էր հոսպիտալացվել, երբ կորոնավիրուսի թեստը դրական պատասխան էր տվել։ Իրանում ևս վարակը լույսի արագությամբ է տարածվում, կորոնավիրուսից մահվան 85 նոր դեպք է գրանցվել 24 ժամվա ընթացքում։ Մինչև այսօր կեսօր 1289 նոր դեպք է հաստատվել երկրում և ընդհանուր թիվը հասել է 11364-ի։ Կորոնավիրուսով վարակման առաջին դեպքն է գրանցվել Նյու Յորքում, ՄԱԿ-ի կենտրոնակայանում։ Ֆիլիպինների մշտական ներկայացուցչության աշխատակցուհիներից մեկն է վարակվել, դիվանագիտական առաքելությունը փակվել է և բոլոր աշխատակիցներին տուն են ուղարկել։ ԱՄՆ-ում մարդիկ վիրուսի պատճառով դատարկում են խանութները, սուպերմարկետների մոտ մեծ հերթեր են։ Ճապոնիան դեռ չի պատրաստվում հետաձգել ամառային օլիմպիադան, խաղերը հուլիսի 24-ից պետք է սկսվեն։ Ես տեղյակ եմ Միացյալ Նահանգների նախագահի առաջարկին, որ Տոկիոն խաղերը մեկ տարով հետաձգի կորոնավիրուսի պատճառով, բայց Միջազգային Օլիմպիական Կոմիտեն և Կազմ Կոմիտեն չեն քննարկում չեղարկումը կամ հետաձգումը։ Սակայն դադարեցվել է Օլիմպիական կրակի փոխանցումը, այս որոշումը համատեղ կայացրել են Միջազգային Օլիմպիական Կոմիտեն և Հունաստանի Առողջապահության Նախարարությունը։ Պատճառն այն է, որ բազմաթիվ զգուշացումներին հակառակ շատ մարդիկ են եղել Սպարտայում տեղի ունեցած Օլիմպիական կրակի վարման հնարավորությանը և բնակավայրերով կրակի անցնելը հնարավոր է կորոնավիրուսի տարածման նոր խթան լինի։ Կողմերը համաձայնել են, որ արդեն վարվող ջահը Տոկիո 2020-ի կազմ կոմիտեին կփոխանցվի մարտի 19-ին առանց հանրության ներկայության։ Իսկ Չեխիայում արդեն հայտարարվել է արտակարգ դրություն, մարտի 16-ից արգելել են այն քաղաքացիների մուտքը Չեխիա, որոնք այդ երկրում կեցության իրավունք չունեն։ 13 լաբորատորիա այժմ վերլուծում է ևս 143 նմուշ։ Կարգելվի նաև Չեխիայի քաղաքացիների ելքը երկրից։ Չեխիայում դեռևս կորոնավիրուսով վարակման 117 դեպք կա, հիվաններից 2-ը գտնվում են ծանր վիճակում։ Արմենուհի Հովսեփյան, Հայլուրի համար։